Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պան Անանյան, ես ուզում եմ սկսված գործընթացների մասին մի փոքր հարցնել, որքանով դուք արդյունավետ եք համարում այն ցանցային միգուցե, եթե կարելի է այսպես անվանել պայքարը, եթե հաշվի առնենք նաև այն, որ սահմանային այդ սահմանազատման գործընթացները, պրոցեսները իշխանությունը ըստ էության չի դադարեցրել, այսինքն մի կողմից կա ընդվզում այս երևույթի դեմ, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ պրոցեսը այնուամենայնիվ շարունակվում է։ Օջախային շարժումները, որոնք տեղի են ունենում ամբողջ Հայաստանով մեկ, տարբեր ակցիաները, որ տեղի ունենում, դրանք ինքնաբուխ են, դրանք կազմակերպչական առումով մեկ բևեռից կամ մեկ, այսպես ասած, ինֆորմացիոն կամ կազմակերպական ուղակից չէ, որ ուղղորդվում են կամ բան են արում, դրանք համապատրաստից ազգային մեր ժողովրդի ինքնաբուխ այդպես ակցիաներ են։ Հիմնականում դե պարզ է, որ մեկնարկը Տավուշն է և Տավուշը ըստ էության այդ ժողովրդական զարթունքային առանձին օջախների համար հանդիսանում է, այսպես ասած, բան, շարժիչ ուժը։ Տեսեք, դուք ասացիք սահմանազատման գործընթացները, մենք ավելի շատ արդեն այս վերջում օգտագործում ենք միայն սահմանագծման գործընթաց, որովհետև ըստ էության սահմանազատում ինքը որպես այդպիսի դասական առումով չտեղի չի ունենում, այլ ուղղակի սահմանային սահմանների գծելու ինչ-որ գործընթացը, որը որ կատարվում է միակողմանի։ Ես այսօր մի առիթով էլ ասեցի, և այդ սահմանագծման գործընթացում չկան երկու կողմ, ըստ էության մեկ կողմ է, որը թելադրում է, իսկ մյուս կողմը, որ ակնկալում էր, որ պետք է իրականացներ ազգային, այսպես ասած, պահանջներից կամ ազգային շահերից ելնելով համապատասխան պահանջներ պետք է ներկայացնել, այդ կողմը ըստ էության գոյություն չունի։ Հետևաբար դուք արդարացիորեն ասեցիք, որ կարծես թե այդ սահմանազատման կամ սահմանագծման գործընթացը իր հունով կամ գրեթե նույն նախատեսվածությունով ընթանում է, և համաժողովրդական այս ցասումները որևէ ձևով չեն կարողանում խոչընդոտել դրան։ Այստեղ մի բան կա, որ այո, ցավոք սրտի, այդպես է իրավիճակը, բայց եթե ուժ գնանա այս շարժումը և նոր թափ ստանա և ըստ էության միավորվի, նաև առաջնորդություն ունենա, որը ոչ մենակ հոգևոր առաջնորդությունը իրանից ենթադրում, այլ նաև որոշակի քաղաքացական գործընթացների կառավարման կամ նույնիսկ քաղաքական արդեն առաջնորդությունը իրանից ենթադրում, վստահ եմ, որ այդ գործընթացը կանգնի։ Այսօր թիմ 1 հրամայականը այդ գործընթացը, որը մեկնարկել է, ուղղակի այս պահին դադարի, կասեցվի, որպիսի վերադասավորման հնարավորություն ունենա թե ազգը, թե քաղաքական իշխանությունը ըստ էության իր դիրքերը և ինքը զիջի իր դիրքը, նաև քաղաքական առումով գնա պատմության գիրկը, և նոր իշխանությունները արդեն նոր տեղից, նոր դիրքավորումներից, ազգային նպատակներից և ազգային շահերի հիման վրա սկսեն իրագործել իրական սահմանագծման և իրական սահմանազատման և սահմանագծման գործընթաց, որը դասական առումով ենթադրում է նաև երկարաժամկետություն և անմիջական ժողովրդի այսօր կենսունակության որևէ խաթարում չպետք է իրանից ենթադրեն, և անվտանգային առումով մարդկային հիմնարար ազատությունները և իրավունքները չպետք է ոտնահարվեն։ Իսկան գործընթացը, որը որ դուք ասեցիք, ինքը կարող է վերածվել մի քիչ ավելի զսպողի և ավելի շատ արդյունքներ իրենից կարող ենք սպասել և կարող ենք դրան հասցնել, եթե ունենա իրական առաջնորդություն։ Դուք առաջնորդության դերը մեծապես կարևորում եք, այս պահին դուք էլ ասցիք, որ հոգևոր հայրերն են հիմնականում առաջնորդում, ի՞նչն է խանգարում քաղաքական առաջնորդություն վերցնել քաղաքական ուժերին, ինչու այդ քաղաքական առաջնորդությունը մենք չենք տեսնում ձեր կարծիքով։ Տեսեք, մենք չպետք է ասենք ի՞նչն է խանգարում կամ չենք տեսնում, գործընթացներ կան, որոնք գնում են, և ուղղակի այստեղ մենք մի փոքր պետք է, այսպես ասած, անհանգստանանք այդ գործընթացների արագության տեսանկյունից, այսինքն մենք ոչ թե ասում ենք այդպիսի գործընթացներ չեն գնում, բայց ինչու տեղի չի ունենում, նման բան չկա,
տեղի ունենալու է, այդպիսի գործընթացներ գնում են, ուղղակի երևի թե ձեր ասածը մի փոքր խմբագրենք, ոչ թե տեղի չեն ունենում, այլ բավարար արագությամբ չեն տեղի ունենում, որպեսզի ավելի արագ մենք չունենանք այդ առաջնորդությունը։ Հավատացնում եմ ձեզ, այդպիսի մտքեր եւ այդպիսի քննարկումներ ամենօրյա ռեժիմով, ամեն ժամյա, ամեն պահի դրությամբ ընթանում են։ Եվ մեր հոգևոր առաջնորդություն ստանձնած մեր հոգևոր հայրերը, օրինակի դեմս Բագրատ Սրբազանը, ինքն էլ քաղաքացիական լայն քննարկումներ է անում տարբեր մարդկանց հետ, տարբեր մարդկանց նախաձեռնությամբ, իր նախաձեռնությամբ, որպեսզի այո, այդ առաջնորդությունը լինի լիարժեք, չսահմանափակվի սոսկ հոգևոր առաջնորդությամբ։ Սա շատ կարևոր է։ Այստեղ երևի թե այդ դանդաղ կոտությունը ունի իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները, որոնք եւս այս պահին վերլուծվում են, եւս այս պահին նայվում են, վերանայվում են, որպեսի նեղ կուսակցական, քաղաքական, այդ բոլոր շահերը անտեսվեն, տեղի ունենա վեր կուսակցական, վեր քաղաքական, հանրային գործիչների, քաղաքական գործիչների ուղղակի զուտ համախմբում, որպեսի արդյունավետ առաջնորդություն տեղի ունենա։ Առաջնորդության միակ խնդիրը եւ միակ նպատակը գլոբալ առումով իրական, այսպես ասած, իշխանապահություն իրականացնելն է, օրենսդրության պահանջով եւ հանրային պահանջով ըստ էության նաեւ պարլամենտում նմանատիպ գործընթաց ձևակերպելն է, շատ արագ։ Ելեմ ասում, վերադառնանք ձեր նախորդ հարցից, թիվ 1 նպատակը այս գործընթացը կանգնեցնելն է, և երկրորդ նպատակը քաղաքական գործընթացներ իրագործելն է, շատ արագ եւ հրատապ դրական լուծում ունենալու ակնկալիքով եւ պահանջով։ Մտավախություն չունեք, որ դանդաղ կոտությունը այս process-ների, այսպես դանդաղ ընթացքը մարդկանց մոտ հերթական հիասթափության կարող է վերել։ Մտահոգություններ միշտ կան եւ մտահոգությունները վերջի 4 տարում են, այնպես չէ որ այսօր կա մտահոգություն կա, որտեղ թե քաղաքական այսօրվա իշխանությունները բազմիցս ունեցել են սեփական կամքով հրաժարական տալու եւ գնալու պատմական պահերը կորցրել են, ըստ էության իրենք շարժվել են սեփական անվտանգությունն ապահովելու իրենց նեղ անձնական շահերով, առնահամարելով պետության եւ հանրության շահերը, եւ պարբերաբար այս պատերազմից հետո ստեղծված իրավիճակը նաեւ քաղաքական ու հանրային լայն քննարկումների իսպար բացակայությունը, որը որ պատերազմում պարտություն կրելու հետևանքները կվերլուծվեր եւ համազգային եւ համընդհանուր առումով կարձանագրվեր այն խորքային խնդիրները, որոնք վերել են այս պարտության, իրենք շատ արագ կբերեին հանրության մոտ առողջացման գործընթացի մեկնարկին։ Ըստ էության այդպիսի բաներ մենք չենք նախաձեռնել, մենք ասելով ենի կատուն են բոլորիս, թե մենք, թե իշխանությունները, թե բոլոր հանրային ու քաղաքական գործիչները, դրանք եղել են step-step ինչ-որ հատվածային, ինչ-որ մարդկանց կողմում, այդ բաց համընդհանուր խորքային վերլուծումներ չեն եղել, եւ դրա արդյունքում մենք չենք, այսպես ասած, հաղթահարել այն պարտվողականության այդ սինդրոմից, մենք չենք կարողացել հաղթահարել, եւ դա եղել պատճառը, որ ժողովուրդը ժամանակ առ ժամանակ ունեցել է ինչ-որ զարթունքային պահեր եւ ավարտական կամ ավարտված կամ հստակ օրակարգ չունենալու պայմաններում ժողովրդական զարթունքը կրկին մարելա։ Կարծում եմ այս դեպքում ամենակարևորը ցանկացած գործընթաց, որը իրենից ենթադրում է առողջ գործընթացների տրամաբանական հաջորդականություն, պետք է ունենա այդ իմասած պլանավորված քայլերի տրամաբանական հաջորդականություն, եւ դու ինչ ուզում ես արա, բնակցությանը, ժողովրդին պետք է թունելի հետեւում այդ լույսը անպայման ցույց տաս։ Եթե դու այսօր ցույց չես տալիս, եթե չես ասում, թե ինչ նպատակներով է այս ամեն ինչը, դրա արդյունքում ինչ ես ունենալու, որոնք են հանրամատչելի ձևով չես ասում, որոնք են առաջին քայլերը, որ դու իշխանապահությունից հետո անպայման պետք է իրագործես, որպեսզի քչից շատից որոշակի հանրային արդեն համախմբվածություն ձեռք բերելով գնաս առաջ, ելի այո, ձեր ասածը կարող է տեղի ունենալ, հերթական համաժողովրդական, ասենք, բանը, ֆիասկոն տեղի ունենա։ Կարող է այդպես բան տեղի։ Եվ մի հարց, քանի որ վերկուսակցական պայքարի մասին է ավելի շատ խոսվում, հնարավոր է ձեզ նույնպես տեսնենք, այսինքն ձեր շուրջ տեսնենք այդ համախմբումը, կոնսոլիդացիա։ Գիտեք, նման նկարտումներ գոյություն չունեն, որտեղ այստեղ անձնական մտածելակերպ կամ անձի կամ սեփական անձի նկատմամբ կամ քո սեփական
որ շահեր հետապնդելը դա եսպային ամենահաշնորհակալ ու ամենասխալ բանն է։ Ընդհակառակը, եթե պահանջվի ջանք, որը թեկուզ բեռնակրի ֆունկցիա անելով դու ինչ-որ մեծ հարց կլուծես կամ այդ մեծ հարցի մի փոքր մասնիկը հավակնություն կունենաս, որ այդ գործը կհաջողես, պատրաստ ենք մեկ սևագործ բանվորի գործել անենք, միայն թե հաջող են համընդհանուրը, որի շուրջ մեկ բոլորը սփոցվում ենք։ Դեր որ լիդեր չեն տեսնում մարդիկ, նրանց ովքեր կարող էին լինել, շատերը մերժում են, նախկին են, ներկա են, ես բաժանումը կա, դուք կուսակցական չեք, դրա համար հարցրեց։ Գիտեք, հավատացեք, որ կան ավելի, այսպես ասած, հանրային ընկալման տեսանկյունից կան ավելի ընկալելի մարդիկ, որոնք կարող են այդ լիդերի, այսպես ասած, գործառույթը ստանձնել, և մենք բոլորս պատրաստ ենք իրենց կողքը կանգնել։